Tütev. Praktik. Şeker. Կատարյալ հարմարավետություն պարզ լուծումների մեջ, վերջինը։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք կրկին միասին ենք և մեր միասին լինելու առիթը նորից Արարատյան խոհանոցն է, Արարատ Օլդ ռեստորանը և Արարատյան տրամադրությունը։ Այսօր մենք պատրաստելու ենք այլազան կոչվող կերակրատեսակներից մեկը, որի բաղադրության մեջ մտնում է քարաուս, սունկ և գազար։ Մենք արդեն գիտենք, որ այլազանները հայկական խոհանոցում կան գոյություն ունեն և պատկանում են այն կերակրատեսակների թվին, որոնց մեջ մտնում են զանազան մթերքներ։ Բառը հենց այդպես այդտեղից էլ հենց ծագել է՝ այլազան։ Մենք պետք է ունենանք տաք թավա, բաղադրության մեջ, ինչպես նշեցի, մտնում է սունկ, քարաուս և գազար։ Գազարը կտրատում ենք մանր ձողերի, հիմա կտեսնեք, թե ոնց են կտրատում։ Կերակրատեսակը սեզոնային կերակրատեսակ է, շատ արագ պատրաստվող, շատ թեթև, այն ամբողջությամբ բուսական է և կարելի է նաև օգտագործել պահքի ժամանակ։ Բոլոր սննդամթերքները մենք պատրաստենք, հետո կսկսենք այն տապակել։ Սունկը շատ մանր պետք չէ կտրատել, սնկի հետ վարվելաձևը մենք արդեն մի անգամ նշել ենք, հարկավոր է խոշոր կտորներով և շատ տաք ջերմաշյանով, շատ տակացված թավայի մեջ, սնկի բաղադրության մեջ 80%-ը ջուր է։ Հետևաբար, եթե մենք ջուրը այդ մեր տեսողությամբ իհարկե, ջուրը այսպես պարզ ասված, սննդային արժեքների մի մեծ խումբ է այնտեղ իհարկե կա, ջրի և հեղուկի տեսքով, և երբ որ մենք տապակելուս կորուստ ենք ունենում ջրի, արտազատումը շատ է լինում, հետևաբար նաև կորուստ է լինում սննդային արժեքի տեսակետից, այնպես որ հարկավոր է շատ բարձր ջերմաշյանի տակ շտապ կեղևապատել, նոր հասցնել վերջնական տեսքի։ Ասեմ, որ սունկը և ընդհանրապես բանջարեղենների շատ այլ տեսակներ չկա, այդ միսի բանջարեղեն, որը որ մենք չկարողանանք առանց որևէ ջերմային մշակման ուտել։ Եվ երբ որ որոշակի պնդություն կամ որոշակի այդ պինդ մաս է մնում սնկի տապակելուց հետո, բոլորովին մի խուսափեք, ավելի լավ նախընտրեք այդպիսի սունկը տապակված կերակրատեսակների մեջ, քան թե ամբողջովին եփված և հեղուկազրկված վիճակում։ Քարաուզը նույնպես քարաուզի, այս կոթերը պետք է օգտագործենք, քարաուզը նույնպես շատ օգտակար սննդամթերք է և շատ-շատ պոշտված է շատ սննդային արժեքներով։ Ես արդեն ասել եմ, որ մենք շատ քիչ ենք օգտագործում քարաուզը սննդի մեջ, միայն թթվեղենի մեջ ենք օգտագործում։ Ընդհանրապես մեր խոհանոցը, հարգելի հեռուստադիտողներ կամ ավելի շատ մեր խոհարարները տուրք են տալիս այսպես դոգմատիկ ինչ-որ արտահայտություններին, ավելի շատ տուրք են տալիս ինչ-որ մեկի կողմից ինչ-որ հասկացողությունների, որ չի կարելի խառնել, օրինակ չի կարելի կերակրի մեջ օգտագործել քարաուս, մեկ ասեց, վերջ, արդեն ուրեմն այդ դոգման տարածվում է և այդ պատճառով բազմաթիվ սննդամթերքներ, բազմաթիվ մեր բնության պարգևներ, հենց հրաշալի բնության պարգևներ դուրս են մնում մեր սննդային համակարգից, դուրս են մնում, դա դեռ ամբողջը չէ, դա օգտվում են այլ
ազգեր օգտվում են եւ պատրաստում են ավելի զարգացնում են այդ կերակրատես այդ սննդամթերով կերակրատեսակները եւ ունենում են մեզանից ավելի ներկայանալի եւ ավելի հարուստ խոհանոց։ Իսկ մենք նույնիսկ արդեն զավեշտը ասել այնտեղ, որ նույնիսկ մենք խոհարարներս ենք հայկական խոհանոցի հարուստ լինելը կասկածի տակ դնում, որը որ ողակի աբսուրդ է, աբսուրդ է ողակի։ Պետք չէ չիմացածը վերագրել ամբողջ ազգին, միթե մեր ազգը այսքան հզոր մշակույթ ժառանգություն թողնելով մեզ չի թողել նաև սննդի համակարգ, չի թողել նաև խոհանոց, ինչպես կարող է մեր ազգը հնում միջնադարում դեռ բնապաշտական ժամանակաշրջաններում մեծ մշակութային օթողներ, գիտությամբ շատ զբաղվեր եւ սննդի համակարգին վերաբերվեր ոչ լուրջ ամենայն դեպս։ Այդպիսի բան հնարավոր չէ։ Ընդհակառակը ես վստահ եմ, որ մեր ազգային խոհանոցն է, որ նպաստել է մեր նախնիների այդ գիտությամբ զբաղվելու ձիրքին, ձգտումին եւ նրանց առողջությանն իհարկե։ Պրակտիկ Շքեղ Կատարյալ հարմարավետություն պարզ լուծումների մեջ, վերջինը։ Ես տեսակ պատրաստ է արդեն մեր կերակրատեսակի բոլոր մթերքները պատրաստ են ժեմային մշակման ենթարկելուն։ Թավան արդեն վերցրել է իրեն հարմար, իրեն հարկավոր տակությունը եւ մենք պետք է այստեղ ընտրենք, թե որ սննդամթերքը սկսենք տապակել։ Կարծում եմ գազարը եւ մի քիչ հետո նաեւ քարաուզը միասին կտապակվեն, վերջում կավելացնենք սունգը։ Գործում է նույն շտապ կերապատելու տարբերակը, արգելիրոս հետ տողներ, և միշտ, ինչպես ես նշել եմ արդեն, միշտ մենք պետք է մեր մտքի մեջ ունենանք այն փաստը, որ աշխատենք մինիմալի հասցնել սննդային արժեքների կորուստը, մինիմալի հասցնել կորուստը։ Սա անպայման յուրաքանչյուր աշխատանքի դեպքում, յուրաքանչյուր կերակրատեսակ պատրաստելու դեպքում մեր ուղենիշը պետք է լինի։ Ընդհանրապես խորհուրդ կտամ խոհարարներին սա դարձնել դիվիզ, քանի որ մենք պարտավորված ենք մեր այցելուների առողջության մասին մտածել, հետևաբար նույնիսկ շատ այցելու այդքան կարող է չխորանալ այդ բոլոր մանրամասների մեջ, մենք ինքներս պարտավոր ենք դրա մասին տեղյակ պահել մեր այցելուներին, որ սննդամթերքը պատրաստվել է հատկապես այս եղանակով, որովհետև մենք հաշվի ենք առել նրա սննդային արժեքների կորուստի պակասեցումը կամ բացառումը։ Ինչպես տեսնում եք, դեռ աղի մասին խոսք չկա, պետք է անպայման սննդամթերքը հասցվի որոշակի աշջանի նորաղը գցենք։ Արդեն տեսնում ենք, որ գազարը եւ քարաուզն արդեն պատրաստ են եւ ջերմաշջանն էլ չի իջե հավայի մեջ։ Մի քիչ կարող ենք ավելացնել սնկի համար ձեթ, որ նա լավ հպի հատակին հավայի։ Հիմա մենք կարող ենք մտածել կամ կարող ենք ասել, թե այս կերակրատեսակը որ ազգային խոհանոցին է պատկանում։
Եթե այլազանը իհարկե մեր խոհանոցին է պատկանում, բայց եթե փնտրեք դուք հարգելիներս մեր հին կերակրացանկերի կամ խոհանոցային գրքերի մեջ իհարկե չեք գտնի, որովհետև նա հնուց չէ որ եկել է, մեր աս ժառանգվել է, սա մեծամասամբ մեր մտքի արգասիքն է, մեր իմպրովիզացիայի, մեր մշակումների արդյունքն է։ Իհարկե որոշակի համադրության հետ կապված իհարկե որոշակի մտքերի, մենք փորձել ենք այս տարբերակով պատրաստել եւ զարգացնել եւ հարստացնել մեր ազգային խոհանոցը։ Ես ինչի եմ ասում, որ հնում կամ հին գրքերում չեք կարող գտնել եւ պնդում եմ, որ սա հայկական ազգային խոհանոցի բաղադրատոմս է։ Իսկ ինչ է, բոլոր կերակրատեսակները, որոնք մենք համարում ենք եվրոպական կամ արևելյան, իհարկե ես չեմ ընդունում այդ հասկացությունները, չգիտեմ թե եվրոպական խոհանոց այդ ինչ խոհանոց է, որ ազգի խոհանոցն է։ Օրինակի համար բորշը ուկրաինական է, Ուկրաինան եվրոպայում է, բորշը ուկրաինական խոհանոցի կերակրատեսակ է, թե եվրոպական, կամ արևելք ասելով, այդ ինչ արևելք է, որ արաբական երկրները համարում ենք արևելյան, բայց իմ կարծիքով արևելյան խոհանոցը հենց աշարագրական, աշարագրողերեն համարվող արևելքն է, չինական, կորեական, հնդկական, ճապոնական, այդ դոմինանտ այդ խոհանոցները, որոնք որ իրոք շատ մեծ անուն ունեն եւ շատ շրջանառվում են։ Սա մեր խոհանոցի բաղադրատոմսի այնքանով, որքանով որ սրա ստեղծողը հայ է եւ բնամթերքն էլ հայկական բնաշխարհի յուրահատուկ բնամթերք է, տապակելու ոչն էլ մենք նույնպես օգտագործում ենք այս ոճը, հետևաբար մենք կարող ենք վստահաբար ասել, որ սա մեր ազգային խոհանոցի բաղադրատոմս է։ Արեք ինքներդ, հարգելի խոհարարներ, արեք ինքներդ ստեղծեք, մշակեք եւ ֆիքսեք որպես հայկական ազգային խոհանոցի բաղադրատոմ։ Չէ՞ որ մեր ժառանգված հին ավանդական կերակրատեսակն էլ որոշակի ստադիայում մեկ մարդ կամ երկու մարդ է, կամ երկու տնային տեսուհի է, որ կամ մեկ տնային տեսուհի է, որ ստեղծել է եւ անցնելով այդ մշակման փուլերը, ասեմ, կամ դարերի փորձը մեզ է հասել որպես ազգային կերակրատեսակ, կամ ավանդական կերակրատեսակ։ Իսկ ինչ է, մենք չենք կարող հիմա ստեղծել եւ ժառանգել մեզանից հետո եկող այդ սերունդին։ Իհարկե կարող ենք միայն որևէ նոր բան տեսնելուց անպայման մի փնտրեք այլ ազգերի խոհանոցում, ես խնդրում եմ ձեզ, ուղղակի համարեք, որ մենք նույնպես կարող ենք ունենալ այսպիսի կերակրատեսակներ։ Կերակրատեսակի առանձնատկությունը նաև նրանում է, որ մենք այս կերակրատեսակը պատրաստում ենք թթվային միջավայրում, իթպեսնում ենք, ինչպես տեսնում եք, կիտրոնով։ Հիմա արդեն կարող ենք ավելացնել նաև աղը եւ սև պղպեղը։ Ուզում եմ փոխանցել ձեզ, որ շատ հաճելի բուրմունք ունի, կիտրոնի համը ուղղակի ցնցող համ է տվել։ Ահա, խնդրեմ, պատրաստ է արդեն կերակրատեսակը։ Մենք հիմա կտեղադրենք այն ափսեում եւ կմատուցենք մեր այցելուներին։ Ձևավորենք մի քիչ։ Ձևավորենք բնական մթերքներով։
Ընդհանրապես պատրաստը այլազան քարաուզով եւ սպասում է իրեն այցելուին։ Եվ նախքան մատուցել է սկուզենայի հիշեցնել բաղադրությունը եւ պատրաստման եղանակը։ Շատ պարզ 3 բաղադրություն ունի հիմնական բաղադրություն՝ քարաուզ, սունկ եւ գազար։ Տապակվում են միասին, վերջում ավելացվում է մատուցելուց առաջ կիտրոնի հյութ, ձևավորում է ապսեում եւ մատուցում է մեր հարգելի այցելուներին։ Այցելեք Արարատ Հոլ ռեստորան եւ ունենաք այսպիսի կերակրատեսներ։ Այլազան նեխուրով, նեխուր 100 գրամ, գազար 100 գրամ, սունկ 100 գրամ, բուսայուղ 30 գրամ, կոնյակ 20 գրամ, աղ 4 գրամ, պղպեղ 4 գրամ։Կատարյալ հարմարավետություն պարզ լուծումների մեջ, վերջինը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։